Բարեւի սիրելի գործընկերներ, այսօր նրանտապանի հյուրերն են երիտասարդական ոլորտում աշխատող փորձագետներ, կառույցների ներկայացուցիչներ, ովքեր աղազանգում են հայտարարելով, որ հետազոտությունների վրա հիմնված երիտասարդական պետական քաղաքականության մշակումը վտանգված է։ Ես կներկայացնեմ այսօրվա մեր բանախոսներին, այնուհետև նրանց կխնդրեմ պարզաբանել, թե ինչու են իրենք այդ մտահոգությունը հայտնում։ Եվ այսպես, մեր հյուրերն են երիտասարդական ոլորտի փորձագետ պարոն Արեգ Թադևոսյանը, երիտասարդական միջոցառումների իրականացման կենտրոն, ՊՈԱԿ, երիտասարդական ուսումնական կենտրոնի ինստիտուտի բաժնի պետ Մարինա Գալստյանը, նույն ինստիտուտի բաժնի աշխատակից Հերմինե Կարապետյանը և Գյումրու տեղական երիտասարդական քաղաքականության փորձագետ պարոն Կարեն Տերտերյանը, ով է ներկայացնելու խնդիրը, ում առաջինը ձայն տա։ Արեք, ձեզ։ Ես սկսեմ։ Համեցեք։ Միգուցե քաղաքականը հետո կավելացնեմ։ Այո։ Ես այդ ահազանգի խնդիրը իհարկե կուզենամ կայավորել, որտեղ իսկապես կա փոփոխություն, որ խնդրահարույց է մեր համար որպես դաշտի էքսպերտների, բայց պետք է ասեմ, որ այտենց կատաստրոֆիկ իրավիճակի մասին հիմա չենք խոսում, ավակում ենք փոփոխության հետ կապված, պարզապես խնդիրը այն է, որ ու մեր խնդիրը չի սա, ընդհանուր պետական ապարատի օպտիմալացման պրոցեսներ են գնում, որը ես դեռ ողջունում եմ, բայց այդ օպտիմալացման աշխատանքները պետք է իրականացնեն որոշակի տրամաբանության շրջանակներում։ Եվ պետք է մենք փորձենք այնպես անենք, որ ռուսները խոսք են, չէ՞, ասում են Կերտաջեի հետ երեխաները շփրտեցին գնացան, այնպես անենք, որ մեր կայացած ու տարիներով մեր աշխատանքի նաև արդյունքում կայացած որոշակի ստրուկտուրաները, որոնք որոշակի լոգիկա, որոշակի խնդիրներ լուծելու համար են առաջացել, դրանք պարզապես հենց մի գրչի շարժով չշփրտվեն, մենք չսկսենք հերթական անգամ, դա արդեն ես քանի որ 93 թվականից այս դաշտում աշխատում եմ, արդեն քանի երրորդ հերթական անգամին եմ մասնակցում, ու մենք նորից սկսում ենք զրոյից պատրաստել։ Մենք ինչ խնդիր ունենք սրա հետ կապված, որ երիտասարդական քաղաքականությունը ձևավորվում է 5 դասական հայկական մեթոդով, այն որ մատից ոտ են քաշում եւ որոշում են, որ երիտասարդական քաղաքականությունը դիգնա ձախ կամ աջ կամ այս ուղղությամբ, հա, ու մենք պնդում ենք, երկար տարիներ փորձում ենք այնպես անենք, որ լինի հստակ հետազոտական հենք, որ երիտասարդության խնդիրները ուսումնասիրվեն, լինի կառույց, որ մասնագիտանում է, օրինակ այսի գիտություն կա, յուվենալոգիա է կոչվում, երիտասարդական ուսումնասիրությունը, երիտասարդության իրավիճակի ուսումնասիրություն, եւ դրա հիման վրա արդեն փաստարկված երիտասարդական քաղաքականության մասին խոսենք։ Եվ կարողացանք UNDP-ի նաև աջակցությամբ ստեղծել այս երիտասարդական ուսումնասիրության ինստիտուտը, որ կատարում է հետազոտական աշխատանքներ, արդեն ունի բազմաթիվ պրոդուկտներ, որտեղ մեր հեռուստատեսողներից մի մասը կարող դրանց արդեն տեղյակել լինեն, ցանոթ լինեն, եւ դրա հիման վրա փորձում ենք կառուցենք երիտասարդական քաղաքականություն։ Այդ ինստիտուտի կառուցումը մի վայրկյանի բան չէ, այնպես չէ, որ ասենք ենթադրենք, այսօր որոշեցինք, որ ստեղծում ենք ու վերջա։ Այդ ես անձամբ ինքս ասենք տրեյնինգներ եմ կազմակերպել այդ ինստիտուտի աշխատողների համար, որպեսզի իրենք հասկանան, թե ինչ է երիտասարդական քաղաքականություն, երիտասարդական աշխատանք, ինչպես պետք է մոտենան այդ խնդիրներին։ Հսկայական քաղաքի էքսպերտներ ենք բերել, ինստիտուտը սխալներ է գործել, այդ սխալները փորձել է ուղի կայացման որոշակի ինստիտուտ, դրա կառավարման համաղեկավարման պրինցիպ ենք որդեգրել, որ ասենք չլինի, որ նախարարությունը միայն որոշի, հա, այսին NGO սեկտորի եւ մնացած պետական կառույցների համատեղ խորհուրդ կար, որ որոշում էր, այսինքն այդ դրա կառավարումը, դրա աշխատանքը, դրա էքսպերտային մասը, դրա պրոդուկտների ձևավորման ստիլը, դիզայնը, սխալն եւ դրանց ուղումը, այդ ամենը տարիների աշխատանք էր, եւ հիմա եթե մենք պարզապես ջնջում ենք ու նորից սկսում ենք, մենք ստիպված ենք լինել նորից այդ ամենը չանցնել։ Ու ես էլի որդորում եմ մեր պետական կառույցներին, որ եթե իրենք ուզում են օպտիմալացնել, մենք որպես դաշտի էքսպերտներ լավ հասկանում ենք, որ այստեղ լիքը օպտիմալացնելու բան կա, հաստատ։ Այսինքն ներ չի, որ ես երջանիկ էի, թե ոնց է աշխատում ՊՈԱԿ-ը կամ ոնց է աշխատում երիտասարդական ուսումնասիրության ինստիտուտը, հա։ Ահագին բարելավելու բաներ կա, հա, բայց պարզապես է ջնջել եւ նորից սկսել, եւ չեմ կարծում, որ սա ճիշտ քաղաքականություն։ Շատ ուրախ եմ, որ նախարարությունը նաև հայտարել է հանրային քննարկում, ես պատրաստում դրան եւս մասնակցել, որ NGO սեկտորի են էքսպերտները մնացած կառույցները տեղյակ են գոնե խնդրից, գան ու համատեղ մշակեն, հասկանան, թե ինչպես պետք է այս հարցում վարվի։ Հանրային քննարկումի ի՞նչ թեմա է շուրջ։ Հենց էս թեման ո՞րն է։ Այսինքն ինչպես պետք է վարվել այս ՊՈԱԿ-ի եւ երիտասարդական ուսումնասիրությունների ինստիտուտի հետ։ Պետք է դա մնա, թե պետք է վերափոխվի, թե պետք է ինչ-որ առանձին բաժնի վերափոխվի, թե պետք է ընդհանուր լինի մեծ ուսումնասիրության ինստիտուտ, որի մասը պետք է սա կազմի, այսին ո՞նց անենք, որ ամեն ինչ լինի տեղը տեղին, եւ կարողանանք օպտիմալացնել եւ արդյունավետություն ավելացնել,
բայց նաև չկործանենք այն, ինչը մինչև հիմա կար։ Փորձեմ պարզեցնել, մինչև մյուս բանասոխոսներին ձայնը փորձելու, փոխանցելու։ Դուք ասում եք, լավ չի ջնջել և նորից սկսել նորը։ Դուք և դրա հետ մեկտեղ դուք ասում եք, որ հանրային քննարկումներ են անցկացվում, թե ինչպես շարունակել։ Ինչու եք դուք կարծում, որ այդ ինչպես շարունակելը դա նշանակում է ջնջել։ Եվ ինչու եք կարծում, որ ջնջելուց հետո նորից նույնը պետք է սկսեն։ Այսինքն, եթե ջնջում են, նշանակում է, համարում են անարդյունավետ աշխատանքը։ Եթե նոր են, դուք ենթադրում եք, որ ջնջելուց հետո նորից նորը պետք է ստեղծեն, նշանակում է, կարևորում են խնդիրը։ Եկեք մի հատ փորձենք հասկանալ, որ էտապն է հիմա, ինչ փուլում ենք մենք հիմա գտնվում, ինչի մասին է այսօրվա մեր ասուլիսը։ Այն փուլում ենք գտնում, որ հիմա կախված է որոշում, Իդրաֆտում, որ ՊՕԱԿ և ՀՄԱԾՀՄՆ գործարության շրջանակում գտնվող ինստիտուտը լուծարում է։ Եվ այդ հայտարարությունը կախվել է հանրային քննարկումից առաջ։ Ահա, այսինքն քննարկում, որ ասում եք հանրային քննարկում, արդեն մինչ քննարկումը որոշումը կայացվել է։ Կայացվել է որոշումը, որ որ միգուցե կարող չեղարկվի, միգուցե կարող վերաձևակերպվի, այսինքն մեր կոնկրետ քննարկումը, իստոն պետք է լինի նրա շուրջ, որ պետք է մոտենանք այդ տարբերակով սրան։ Ու պետք է ոչ թե սկզբից որոշենք, թե ինչպես ենք անում, հետո դա քննարկենք, այլ պետք է սկզբից քննարկենք, հետո որոշենք։ Այդ փորձեցինք պարզել, որ այդ հանրային քննարկում ասածը, ով է ցանկանում շարունակել պարզել, ավելի պարզություն մտցնել այս հարցի մեջ, խնդրեմ։ Կարելի է ասեմ, որ ինձ մի քիչ շարունակեմ, խնդիրը նրանում է, որ ասենք հիմի ուզարման որոշումն է կախված, հանրային քննարկումներն էլ միտք առաջացավ են բանից հետո, երբ որ հազանգեր սկսեց ընչել փորձագիտական շրջանակից, այսինքն կարող է և չլիներ այդ հանրային քննարկումը, այսինքն հարցական է։ Երկրորդ խնդիրը այն է, որ լուծարման որոշումը նախագիծը, որ կախված է հիմի Իդրաֆտում, դրան հաջորդող մեխանիզմի մասին որևէ բան պարզ չէ։ Այսինքն մենք ենթադրենք տեղական քաղաքականությունի մասնագետներս, փորձագետներս, լուծում դարակությունը մենք այն իմաստով, որ ինստիտուտի լուծարմանը փոխարինող որևէ մեխանիզմ մասին այսօր անհայտության մեջ ենք։ Գուցե և որևէ բան չստացի, այսինքն մենք ինստիտուտը լուծարելու Ինստիտուտն է լուծարվում, թե ՊՕԱԿ-ն է լուծարվում։ ՊՕԱԿ-ը լուծարվում է, դրա հետևանքով լուծարվում է նաև ինստիտուտը, որովհետև իշխ բաժիններից մեկն է։ Իսկ ձեզ ասել են, որ ՊՕԱԿ-ը պետք է լուծարվի, բայց դրա փոխարեն ինչ-որ այլ մեխանիզմ պետք է գործի։ Պաշտոնական հայտարարություն չկա, զուտ խոսակցություններ մագարտակում ինչ-որ մտքեր փոխանակումներ եղել են, որ ինչ-որ լուծում կգտնվելու է, բայց այդ լուծումը առանց քննարկումների միջոցով պետք է գտնենք, մինչև նախագիծ կազմելը։ Նախկինում ոնց էինք անում, սկզբից փորձում ենք քննարկել նեղ շրջանակում, ասենք նույն ինստիտուտի խորհրդի մակարդակում կարող է քննարկումներ լինեն, հետո փորձագետների ՀԿ դաշտի ներկայացուցիչների, որից հետո նոր կազմվում են նախագծեր։ Այս պահին հակառակ պրոցեսով է գնացել, անհասկանալի է հետո դրա ճակատագիրը ինչ է լինելու։ Բայց ինչու ձեզ անհանգստացնում է։ Անհանգստացնում է, որ մենք կարող ենք ունենալ մի քանի տարով հետ ընկնանք նորից, չունենանք հաստատված նորից քաղաքականություն։ Բարի, Մարինա Գալստյան, ես ուզում եմ ձեր կարծիքը, ձեր դիրքորոշումը։ Ինչու եք կարծում, որ կրկին այն ֆրազին եմ ուզում հիշեցնել, ջնջել եւ նորից սկսել։ Ինչու եք կարծում, որ ջնջվելու է եւ կորելու է ձեր աշխատանքը։ Ինչու եք կարծում, որ ջնջվելու, գուցե պարզապես ինստիտուտն է կամ ՊՕԱԿ-ն է վերածվելու մեկ ուրիշ կառույցի։ Ինչու եք համարում, որ ամբողջ աշխատանքը այնուամենայնիվ ջուրն է լցվելու։ Իրականում մտահոգիչ այն հանգամանք, որ այո, այս փաստաթուղթը երբ որ դրվեց շրջանառության մեջ, Իդրաֆտում ՊՕԱԿ-ի լուծարման մասին որոշումը, այնտեղ նշված չէ, որ դրանից հետո այդ ՊՕԱԿ-ի ֆունկցիաները, որի մեջ ներառված է նաև հետազոտական գործառույթներ, ինչպես է իրականացնելու, նույնիսկ կարող եմ ցիտել, որ կազմակերպության գործառույթներ իրականացնել նախարարության վարչակազմի միջոցով և տնտեսել պետական բյուջեից տրամադրվող գումարը։ Այսինքն, եթե պլանավորվում է հետազոտական ֆունկցիաները, ես այն բաժինն եմ ներկայացնում, որը հետազոտական ֆունկցիաները իրականացնում ՊՕԱԿ-ում, այդ ֆունկցիաները իրականացնում է նախարարության վարչակազմը և պետական բյուջեից տնտեսվելու գումարը, այսինքն չեմ համարում ըստ այս տրամաբանության, ես ավելին չեմ ուզում վերագրել այս մտքին, քան կա, այսինքն նոր անձնակազմ չի համալրելու նախարարությունը, նոր բյուջե չենք համալրելու, եղած բյուջե վերադարձնելու ենք բյուջե, պետական բյուջե, ուրեմն եղած վարչակազմը պետք է իրականացնի, բայց երբ որ մենք ուսումնասիրում ենք նախարարության վարչությունը, այնտեղ վերլուծական, հետազոտական աշխատանքներ իրականացնելու աշխատանքային նկարագրով առանձնացված հաստիկ չկա։
Այդտեղ է մեր մտահոգությունը, որը իսկապես կիսվել ենք, իրականում այո, ինչպես Արիկը նշեց, մենք էլ ահազանգել ենք, բայց հնարավորություն ենք ունեցել նախարարությանը սերտորեն քննարկելու և մասնակից լինելու լուծումների, սցենարների մշակմանը, ավելին սցենարներից երկուս արդեն մեր կայքում դրված, ինչպես ենք տեսնում, բայց չկա իսկապես երկխոսություն միասին որոշումները կայացնելու, դրանից ենք մենք ենթադրում, որ միգուցե եթե նույնիսկ նոր բաժին ստեղծվի, մենք հարց ենք տալիս, իսկ այդ բաժինը ինչ ֆունկցիաներ իր կանացնելու մեկ, և երկրորդը, ինչքանով եղած արդեն ռեսուրսներով ինստիտուտի աշխատանքները չեն համապատասխանում այն կարիքներին, որ ունի դաշտը, և այն որակային չափանիշներին, որ ևս ունի պետությունը կամ հետազոտական կազմակերպությունները. Այսինքն մենք ակնկալում ենք ինստիտուտի 5 տարվա աշխատանքների իսկապես խորապես գնահատում, ոչ թե ֆինանսական, որ կարող է անցնել պուակը, որին դեմ չենք բացարձակ, այլ եղած ռեսուրսների ծախս արդյունավետության գնահատում և եղած աշխատանքների որակական գնահատում, որից հետո սցենարների համատեղ քննարկում, որտեվ աշխարհում հետազոտական հետազոտությունների հիման վրա հետազոտական քաղաքականության մշակման բազմաթիվ սցենարներ կան, բայց տարիներ առաջ, 5 տարի առաջ կոնկրետ, սցենարներից հետևյալը ընտրվեց, որով մենք գնացինք առաջ. Ինչպես Արեգն ասաց, իսկապես ներդրումներ են արվել միջազգային կազմակերպությունների պետական ոլորտից ստեղծելու թիմ և իրականացնելու հետազոտություններ։ Մենք ինքներս 3-5 տարիների ընթացքում 5-ից ավել հետազոտական վերլուծական հաշվետվություններ ենք տրամադրել և բազմաթիվ հոդվածներ քաղաքականության համառոտագրեր, բազմաթիվ վերապատրաստումներ ենք անցել անձնակազմը, բազմաթիվ վերապատրաստումներ ինքներս ենք իրականացրել, ավելին դեռևս այս քննարկումներին զուգահեռ ակտիվ փորձում ենք դեկտեմբեր ամսի կազմակերպել միջազգային դասընթաց ոլորտում քաղաքականություն գնահատողների համար։ Արեգ ջան, երևի թե ձեզ հարցը ուղեմ, հարց առաջին, դուք ունեք ձեր ծրագիրը, արդյոք ունեք է ձեր ծրագիրը և այդ ծրագիրը արդյոք նախարարության ծրագիրն է ևս։ Նախ մի փոքրիկ հետ գնամ, հա, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանում երիտասարդական ոլորտը, երիտասարդական քաղաքականությունների դաշտը շատ ունիկալ իրավիճակում է համապատասխան մյուս ոլորտների հետ։ Ինչն է ունիկալությունը։ Երիտասարդական նախարարության մասը, այդ ՊՕԱԿ, երիտասարդական քաղաքականության վարչություն եւ այլն ձևավորվել են հասարակական սեկտորի լոբինգով։ Ժամանակին եղել է մի հոգի, որ այս հարցով զբաղվում էր, հետո այս սեկտորը եկել, ասել է, մեզ պետք է սա, մեզ պետք է սա, մեզ պետք է սա, անընդհատ մասնակցային է եղել պրոցեսը, այսինքն ավելի նախաձեռնությունը եկել է ուսանողական հասարակական կազմակերպությունների էքսպերտային և կազմակերպչական դաշտից, ու այս ամեն ինչը ձևավորվել է այդ դրանց համատեղ աշխատանքը։ Մեկ ճշտում, Հայաստանում այլևս ոչ ոք, ոչ մի կառույց չի զբաղվում երիտասարդության հարցերով, ոչ, կան, քանի որ երիտասարդության խնդիր միջգերատեսչական խնդիր է, այսինքն օրինակ առողջապահության նախարարությունը զբաղվում է իր մասով, սոցիալ զբաղվում է իր մասով, բայց սպեցիֆիկորեն, որ հենց երիտասարդական քաղաքականության, երիտասարդների վիճակի ուսումնասիրություն, դեպի քաղաքականության մշակում միակը ունենք միայն այդ երիտասարդական վարչությունը, որը գործել է սպորտի և երիտասարդության նախարարության կազմում։ Հիմա այնուամենայնիվ իմ հարցին ևս, եթե կարելի է պատասխանեք, այդ ծրագիրը դա հենց նախարարության ծրագիրն է, թե ձեր ծրագիրը, ոչ ոչ ոչ, ձեր գործ այն ծրագիրը, որով դուք գործում եք, որը որտեղ իրականացվել է, այո, ռազմավարությունը։ Ես հասարակական կազմակերպության ներկայացուցիչ եմ, եկ ազանգեսը առաջնորդի ծրագիրը, որովե կապ չունեն սրա հետ։ Ես այստեղ հանդես եմ գալիս որպես դաշտի փորձագետ, որը խոսում է երիտասարդական պետական քաղաքականության այս ինստիտուտի վերակազմակերպման խնդիրների շուրջ։ Հարցը Մարինային ուրեմն պետք է ուղղեմ, համեցեք Մարինա։ Տեսեք, ինստիտուտը որպես բաժին գործում է երիտասարդական միջոցառումների իրականացման կենտրոն ՊՕԱԿ-ում։ Ինստիտուտն ունի խորհուրդ, ինստիտուտն ունի կանոնադրություն, որով առաջնորդվում է։ Խորհրդի առաջին անդրանիկ նիստի ներկայացվել է եռամյա ծրագիր ինստիտուտի, որտեղ հստակ ներկայացվել է ըստ տարիների, ընդ որում մեր կայքում տեղադրված է, կարող են բոլորը ծանոթանալ, տեղադրված է, թե ինչ պլաններ ունեն կազմած 3 տարիների ընթացքում, հետագայում արդեն մշակվեց 17-18 թվականի համար, նաև հաշվետվությունները ևս տեղադրված են կայքում, այսինքն խորհուրդն է հաստատել այն ուղղությունները, որով մենք առաջ ենք գնացել, խորհրդի կազմում են եղել ինչպես պետական տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, այնպես էլ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ և փորձագետներ ոլորտի, և իրենք հաստատել են այդ ուղությունը, որով շարժվել է առաջ ինստիտուտը այս 5 տարիների ընթացքում։
Լավ, հարցիս պատասխանը այնուամենայնիվ ես չստացա, դա սպորտի եւ երիտասարդության նախարարության ծրագրերի մեջ է մտնում այն ուղղությունը, որը դուք վերցրել եք եւ տանում եք։ Հաջորդ հարցը, այ դուք ասում եք լուծարվելու է կամ լուծարվել է, արդյոք սպորտի նախարարությունը, որը շարունակելու է այս ծրագիրը, երևի թե պետք է շարունակի, համենայն դեպս սպորտի եւ երիտասարդության հարցերով նախարարությունը, արդյոք մասնագետների բազան ներելու է, արկա մասնագետների բազան նախարարության վարչություններում, արդյոք նրանք համալրված են համապատասխան մասնագետներով, որպեսզի կարողանան այդպիսի երիտասարդական քաղաքականություն մշակել, ձևավորել, իրականացնել։ Եթե կարելի է, ես շարունակեմ այս հարցի պատասխանը, որտեղ անմիջականորեն ձեր հարցին վերաբերում։ Այդ որ ասացի պատմական այսպես է ձևավորվել, եւ դրանից հետո, երբ որ աշխատանքները կազմակերպվել են, առաջին ռազմավարությունը երիտասարդության ոլորտում գրվել, գործողություն ծրագիրն է գրվել, եթե հույսը լիներ միայն նախարարության այդ վարչության աշխատողների եւ ասենք ՊՕԱԿ-ի աշխատողների վրա, երբեք այն որակի աշխատանքները մենք ունեցել չենք ունենա։ Միշտ եղել է հասարակական սեկտորի մեծամասամբ կամավորական ներդրման, էքսպերտային ներդրման շնորհիվ, եւ այստեղ մենք շատ լավ սիներգիա ենք ունեցել, մասնակցային է միշտ եղել պրոցեսներ։ Այո, նախարարությունը իր սուղ հնարավորության շրջանակնամ կարողացել ինչ որ բաներ անի, բայց շատ ավելին արել, որովհետեւ միշտ կարողացել են կազմակերպեն համագործակցություն հասարակական սեկտորի եւ ուսանողական սեկտորի հետ, հա, ու միայն դրա շնորհիվ այդ էքսպերտիզայի ներհոսքի եւ ելի եմ ասում անշահախնդիր ներհոսքի շնորհիվ հնարավորել հասանք այն հնարավորության, որ շատ ոլորտներում մենք Կովկասյան տարածաշրջանը, միգուցե նախկին խորհրդային միության շատ երկրներ, մենք առաջամարտիկ ենք եղել ու հասել նույն հաջողությունների։ Ու այստեղ էս մասնակցայնությունը առանցքում է դրված եղել։ Ու այդ ընտեղից մեկն է, որտեղ ես որպես դաշտի փորձագետ, ես որևէ կոմպրոմիսի գնալու տարբերակ չեմ տեսնում։ Երբեք էլ Հայաստան չի լինելու այնպես տարբերակ, որ հանկարծ որևէ պետական չինովնիկ որոշի, որ հոգ, մենք այսպիսի բան ենք կարող, որովհետեւ մենք այդպես ենք կարծում, հա, այդպիսի բան չի եղել ու չի լինելու։ Միշտ բոլոր որոշումները, ու դա ֆիքսված է նաև հայեցակարգում, հա, մասնակցային պետք է կայացվեն, եւ նույնիսկ առաջին հրատարակությամբ հայեցակարգում մենք թեզ ունենք, ոչ գիտեմ ես նորում կա թե չէ, որ եթե կան դաշտից երիտասարդական սեկտորից նախաձեռնություն նույն հարցի վերաբերում, պետական նախաձեռնություն, երիտասարդական սեկտորից եկած նախաձեռնություն, գերակայություն է դրա վերաբերում, այսինքն նա ավելի կարևոր է, ու պետությունը ավելի լավ դի դրան աջակցեր, քան թե նույնիսկ հենց իր սեփական նախաձեռնությունը, այսինքն այս առանցքային խնդիր է, ու պետք է այդպես էլ առաջանա։ Այս դուք պատասխանեցիք, փորձում եք նաև պատասխանել իմ այն հարցին, արդյոք վարչությունը մասնագետներով համալրված է, այսինքն միայն վարչության, ձեր պատասխանից ստացվեց, որ միայն վարչության մասնագետները բավարար չեն, դուք ինժեներով եք գալիս, դուք տարբեր կազմակերպություն։ Էքսպերտիզան չի բավականացնում, որպեսզի նույնիսկ իրենց գործառույթները կարողանան ռիես, քանի այդ մարդկանց այդ աշխատողը նաև շատ սիրում հարգում է։ Մենք հասկացանք։ Նույնիսկ իր աշխատանքը անել չի երիկ, որ մնաց ելմեատը լրացուցիչ ցանրաբեռնվածությունից։ Եվ մնում է մի անհասկանալի պահ, եթե դուք իրականացրեք լեք այդպիսի ծրագիր, եթե դուք համալրված եք եղել այդպիսի մասնագետներով, որոնց մասին դուք հիմա նշում եք, արդյոք ճիշտ է գնահատվել ձեր աշխատանքի արդյունքները, գուցե ձեր աշխատանքի արդյունքների մասին տեղեկացված չեն, կամ աշխատանքի արդյունքները եղել են անբավարար, հիմա ես կխնդրեմ երևի թե ով ցանկանում է մի հատ այնուամենայնիվ մեզ տեղեկացնել, ինչով է զբաղվել ձեր ինստիտուտը, ինչ արդյունքներ ունեք, ոչ թե ինչով է զբաղվել, այլ զուտ արդյունքները, գուցե չեն գնահատվել, իսկ գուցե արդյունք չեք ունեցել ընդհանրապես։ Շատ լավ, արդյունքները ես փաստացի արդյունքները, եւ երեւի հալեկ արդեն ազդեցություններ մի փոքր գնահատենք արդյունքների տեսանկյունից։ Ամեն տարի 13 թվականից սկսած իրականացվել ենք մեկ հետազոտություն լայնածավալ, 13 թվականին, ընդ որում հետազոտական թեման որոշել է խորհուրդը, ինչպես ասացի, բաղկացած փորձագետից, ՀԿ սեկտորից, պետական սեկտորից։ Առաջին հետազոտությունը եղել է համատեղ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի հետ, ինչպես նախանշված է, վերաբերում է երիտասարդների զբաղվածությանը։ Մշակվել է բավականին ծավալուն վելուցական նյութ, որը տեղադրված է, բոլոր նյութերը տեղադրված են կայքում, բազաներն են տեղադրված կայքում, ու մշտապես այդ նյութերը մենք չենք միայն տեղադրել ու հանրայնացնել, այլ այդ հաշվետվությունն հիմնան վրա մի շարք քաղաքականության
համարոտագրեր, առաջարկությունների փաթեթներ են ներկայացվել կրթության գիտության նախարարությանը, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությանը, այս տարի շատ սերտորեն սկսեցինք համագործակցել նաև զբաղվածության գործակալության հետ, համատեղ մեր տվյալների և նրանց տվյալների համապատասխանեցում և համադրելություն ուսումնասիրել։ Արդյունքում ինչ է ստացվել այդ, օրինակ մենակ հայց միայն այդ զբաղվածության, ինչ եք, ուր եք ասել, Մի շարք ծրագրեր ըստ մեր հետազոտական տվյալների կամ գործիքներ, որոնք կիրառվել են երիտասարդների զբաղվածության բարձրացման ուղղված, անարդյունավետ են եղել։ Օրինակ տոնավաճառները ըստ մեր հետազոտական տվյալների, որոնց վրա լուրջ գումարներ էր ծախսում տարիներ շարունակ, ու ակնկալիքներ կար որ աշխատանքի տոնավաճառներից կարող են բարձրացնել երիտասարդների զբաղվածությունը։ Մեր հետազոտությունները ցույց տվեցին, որ դրանք բավական ցածր արդյունավետություն ունեն, ընդ որում այդ գնահատականները և էքսպերտանգի ներից ագոյացել և երիտասարդներից, և տոնավաճառներին ուղված ծախսերը և նախարարության, և սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության, և աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կրճատվեցին։ Մենք որոշակի գործիքներ առաջարկեցինք երիտասարդների զբաղվածության կամ ոչ ֆորմալ կրթական ծրագրերի մշակման, որոնք ևս կյանքի կոչվեցին։ Պետական սեկտորում հենց երիտասարդ կադրերի կադրերով համաներման ծրագրեր սկսեցին իրականացնել, ընդ որում նաև միջազգային կազմակերպությունների ներառմամբ։ Հաջորդ հետազոտությունը ևս լայնածավալ իրականացրին երիտասարդական աշխատողների վերաբերյալ էր, ընդ որում այնտեղ ևս սիներգիա կար, որտեղ մեզ հանձնարարվեց ըստ խորհրդի առաջնահերթության մշակել երիտասարդական աշխատողների որպես ինստիտուտի կայացման նախադրյալների տեղական ուսումնասիրություն, իսկ հասարակական սեկտորն արեց միջազգային փորձի ուսումնասիրությունը, դրան զուգահեռ արդյունքում մշակվեց երիտասարդական աշխատանքի վերապատրաստման ծրագիր, որտեղ հենց տեղ գտան այն բոլոր ակնկալիքները, որակական չորակի չափանիշները, որոնց պետք է բավարարեն երիտասարդների աշխատող մասնագետները, այսինքն ռեալ արդյունքների մասին եթե խոսենք։ Այս տարի ևս 15-16 թվականներին իրականացրեցին երիտասարդական պետական քաղաքականության 13-18 թվականների ռազմավարության գնահատում, մոնիտորինգ և գնահատում, արդյունավետության գնահատում, հաշվետվությունը ևս տեղադրված է իր անգլերեն ամփոփագրքով, և հենց այդ դրա հիման վրա մշակվեց նաև ընդունելով են կարիքները, որ մենք վերհանեցինք 18-22 թվականի ռազմավարության նախագիծը, որը դեռևս հետ է կանչել, որտեղ խնդիր է դրվել օրենսգրի մակարդակով ոլորտը կարգվել, որից հետո արդեն ռազմավարություն մշակվել։ Այսինքն ռեալ քայլեր են արվել հետազոտությունների հիման վրա, առաջարկություններ ներկայացնել երիտասարդների համար և նրանց կարիքները բավարարելու համար։ Բավարար է երևի, թե և հարց երևի Հերմինեին ուղեմ կամ ով կցանկանա, ինչ կկործնենք մենք հասարակությունը, ինչ կկործնի, կկործնի երիտասարդությունը առաջին հերթին, եթե ձեր ինստիտուտը փակվի։ Մեր ինստիտուտը բացի հետազոտություններից, Մարինան իր խոսքում նշեց, որ ունեցել է խորհրդի կողմից հաստատված կանոնադրություն, մի քանի ուղղություններ է ունեցել, համագործակցության գործընթացի ստեղծում և ինստիտուտը ակադեմիական գիտելիքի կենտրոն դարձնելու ուղղություն, որի շրջանակներում բազմաթիվ նախաձեռնություններ է իրականացրել հենց ինստիտուտը կամ ինստիտուտի կողմից իրականացված հետազոտությունները, բացի այդ նախարարությունը սպորտի և երիտասարդության հարցերի ունի գերակա 5 ուղություններ, որոնց շրջանակներում իրականացնում է նախարարությունը ծրագրեր երիտասարդների հիմնախնդիրների լուծման ուղղված, հիմնվելով մեր հետազոտության տվյալների հիման վրա։ Բա չի լինելու, ես իմ հարցս հետևյալն եմ, արդեն դուք չեք տալու այդ խորհրդակցությունը, հաստորեն դուք ավելի շատ խորհուրդ եք տալիս, ուսումնասիրում եք, խորհրդակցության ձևով եք, ես որքան հասկացա աշխատում։ Երիտասարդների մասնակցության ապահովումն նաև բոլոր այն ծրագրերին, պետական ծրագրերին, որն իրականացնում է մեր նախարարությունը։ Բացի դրանից մեր իր գործունեության շրջանակներում ինստիտուտը ձեռք է բերել միջազգային համագործակցություն, անդամակցում ենք Եվրոպական գիտելիքի կենտրոնին, Եվրոպական հետազոտողների ցանցին, միջազգային կապեր են կորչում։ Եթե գիտեք, կարելի է հավելել մի բան, երիտասարդական ոլորտին ոչակի դրամաշնորհային ծրագրեր կար նախարարության կողմից տրված։ Երբ որ այդ երիտասարդական հասարակական կազմակերպության դիմում էին նախարարության, իրենք իրենց ծրագրեր պետք է դիզայնանեն ինչ-որ իդեայից ելնելով իրավիճակի վերաբերյալ։ Ու ինձ շատ ուրախացնում էր, մանանդ երբ որ տեսնում էի հայտերը, որ քանի գնում ավելի շատ մարդիկ են իրենց հայտերում ներառում հղումներ ռեալ կատարված ուսումնասիրել, այլ ոչ թե իրենց տպավորությունն էին, թե իրենք ինչպես են կարծում, թե ինչը տեղ կատարվում։ Ու դա էլի կուլտուրա է, մարդիկ սովորել են, որ պետք է գնան հղում կատարեն, կարդան, թե ինչը արդեն ուսումնասիրված, ու այդ բազան կար, որ իրենք
կարող են հղումանը։ Հիմա դա լինելու է հինը, որ անդադար թարմացման կարիք ունի։ Նորը չի լինելու, այս մարդիկ նորից վերադառնան էլի իրենց տպավորությունների վրա հիմնված ուսումնասիրությանը։ Ու մի բան էլ անպայման կուզենա այստեղ շեշտել, երիտասարդական այս ոլորտի հետ կապված ոչ մի տեսակի որոշումներ պետք է չկայացվեն ինչ որ փակ պրինցիպներով, հա։ Որևէ որոշում, որ կայացվում է, պետք է դա լինի մասնակցային ու դա հիմնարար սկզբունքներից մեկն է։ Անհնար է, որևէ պետական աշխատող իրավունք չունի, ասենք նստի եւ որոշի, որ սա այսպես կլինի կամ այնպես կլինի։ Դա դարձող լինի ամենահանճարը։ Ես ինքս ասենք, որ 95 թվականից 25 տարի աշխատում երիտասարդական սեկտորում, որևէ զեկույց, որևէ առաջարկ, որևէ բան, երբ որ անում եմ, եւ կհավասեմ շատ ընկերներ, երբեք չի լինում, որ անմիջապես գնա հասցեա տիրոջ։ Ես մի հատ կիսում եմ բոլորի հետ, այն մարդկանց, ովքեր էքսպերտիզա ունեն, դրանից հետո միայն բերում եմ այն տեսքին, որ մի քանի մարդկանց կարծիքը, չնայած ասում եմ, էքսպերտիզան բավական մեծ է, ու էս պետք է լինի հիմնարար սկզբունքներից մեկը, նույն երիտասարդական ուսումնասիրության հետ կապված, եւս էս խնդիրը պետք է լուծվի այդ կարգով։ Շնորհակալություն, համեցեք Կարեն։ Միտքը շարունակելով, ուղղակի տեսեք, որպես շահառու ինչ ինձ կանգարի, ուսումնասիրություն կարգների վրա հիմնված ուսումնասիրություններ, հետազոտություններ գուցե այլևս չունենանք ազգային մակարդակում կամ նեղ ինչ-որ հարցերի շուրջ։ Նայք, մենք 2015 թվականին Գյումրիում իրականացրեցինք Գյումրիի հետազոտության իրավիճակի վերլուծություն, եւ ինքը բավական թանկ հաջող է նման հետազոտություն անելը։ Այսինքն ամբողջ Հայաստանում երիտասարդական ոլորտին ընդամենը մի քանի կազմակերպություն կարող են իրենց թույլ տալ 3 կամ 5 տարին մեկ նման հետազոտություն անելու, ելեմ ասում ենք, բավական եւ ֆինանսական եւ մարդուժի տեսանկյունից թանկ հաջող է, ռեսուրս խլող։ Իսկ երիտասարդական ուսումնասիրությունների ինստիտուտը տարեկան նմանատիպ 1-2-3 ուսումնասիրություն եւ հետազոտություններ է անում, որոնց վրա արդեն մենք հղվում ենք, օգտվում ենք եւ այլն։ Այս պահին այդ հարցականը լինելու է, թե չէ։ Որպես շահառու ես ասեմ, մտահոգված եմ, որովհետեւ չեմ կարողանալու կարիքների գիտելիքի վրա հիմնված փորձագիտական այդ բազան տվյալներ ունենալ։ Բայց նաև խնդիրը, ալեգի ասած, մասնակցայնությունից բացի խնդիրը այն է, որ լուծարման որոշումը ինքը շատ տարօրինակ է եւ իմ կարծիքով ոչ հիմնավոր։ Ինչի ոչ հիմնավոր, որովհետեւ այնտեղ միակ հիմնավորում է ֆինանսական խնայողության մասն է խոսքը, ընդամենը 30 միլիոնի կազմ մասն է խոսքը, բայց երբ որ հասկանանք, թե լավ, լուծարվելու դեպքում մետ 30 միլիոնը կխնայվի, թե չէ, պարզվում է, որ չի խնայվել, որովհետև մասնագետները մի մասին գուցե եւ նախարարությունը հետ վերցնի իր մոտ աշխատանքի, այսինքն մի 5-10 միլիոնը էլի այսպես թե այնպես աշխատավարձների տեսքունից հետ է գալու։ Բայց եթե հանկարծ սենանես մեր այնը լինելու, որ նախարարությունը արդակին ինչ-որ կազմակերպություններին պիտի պատվիրակի կամ ասենք չգիտեմ մի քանի անգամ, այսինքն ինքը ավելի թանկ է արժանանալու, ավելի այս ուսումնասիրությունների հիմքի վրա երիտասարդական կազմակերպությունները բազմաթիվ դրամաշնորներ են բերել դրսից, այսինքն այդ 30 միլիոնը մի քանի անգամ գումարի չափով միշտ հետ է եկել պետություն, այնպես չէ՞, արդյունքների տեսքով, բայց խնդիրներից կներեք, խնդիրներից նաև ամենագլխավորն է, որ որոշումը կայացնելու ժամանակ մենք չգիտենք այդ արդյունավետության գնահատում եղել է, թե չէ։ Այսինքն նախարարությանը թե հարցնանք, թե արդյոք լավ է աշխատել փոակը, թե չէ, դրա պատասխանը չկա, կամ եթե վատ է աշխատել, արդյոք դա շտկելի է, թե անշտկելի ինչ-որ բան էր, պիտի փոխվի։ Բայց մի բան կա ինդիկատոր, ու ես այս խորհուրդ եմ տալիս թե ՊՕԱԿ-ին, թե երիտասարդական ուսումնասիրություն և ընդհանրապես բոլոր պետական կառույցներին, որոնք ուրիշ այս օպտիմիզացիայի տակ են գրտ, ու դրան ուշադրություն դարձան։ Այն ժամանակ, երբ որ որոշում է կայացվում, որ ձեզ կարող փակեն կամ լուծարեն, ամբողջ հասարակական սեկտորը, երիտասարդությունը, գյուղերից, քաղաքներից, ես պետք է հավաքվի ու ասի, ես ինչ եք անում, մեր գյուղական կենտրոնները դուք փակում եք, հա, ու դա ցույց կտա կապացուցի, որ դու իսկապես այդքան տարիներ քո տեղում ես եղել ու կարողացել ես այդ մարդկանց համար արժեք որպես ներկայանաս, հա։ Եթե այդպիսի բաներ տեղի չի ունենում, ապա պետք է այս նույն կառույցը եւ իրենց նաև իրենց ՊՕԱԿ-ի շրջանակում ՊՕԱԿ-ը պետք է հասկանան, նույն երիտասարդական վարչությունը, նույն երիտասարդության հարցը փոխնախարը, իրենք պետք է հասկանան, որ եթե իրենց որևէ վտանգ է սպառնում ու հասարակական սեկտորից, ուսանողական սեկտորից, պարզ երիտասարդների կողմից իմպուլս է գալիս, սիգնալ է գալիս, որ չէ, սենց բան մի արեք, որովհետև սա մեզ պետք է, դա է այն ամենակարևոր ինդիկատորը, որ ապացուցում է, որ իրենք մինչև այդ լավ գործ են արել, ու այդ պետք է լինի իրենց ուղենիշը,
Բայց դա չկա, չեմ պակի բողակը։ Բայց դա կա թե ոչ։ Որոշ չափով, հիմա օրինակ ես այսօր էստամ նստած եմ, դա ինձ կատրնից մեկն է, այս հաստատ ասենք կարապ չէ, բայց ես դեռ վերել է այդ անհանգստությունը։ Այո, իհարկե, ու էլի մարդիկ որ շատ անհանգստացած, բայց դա քիչ է, քիչ է շատ։ Բարի։ Պետք է հիմա միտինգ լինի, հավասար դիմաց, որ դիմարտիկ ասեն, ինչ չի կան։ Դե հիմա մենք մեր այսօրվա հանդիպումով ոնց որ բարձրացրեցինք այս խնդիրը իլուր բոլորի եւ ով որ իսկապես ով կան հանգստաում մտահոգի այս իրողությունը, գուցե եւ իսկապես համախմբվեն եւ դուրս գան ի պաշտպանություն ձեզ։ Մենք լրագրողի հարցուն ենք, համեցեք։ Ես ինձ ասած եմ կարելի ներկայացնում, մեր ճշտում եմ, մեր հարցը ասում եմ Իվանան, ուղակի ծառման որոշման կամ միակ հիմնավորումը կրճատումների հաշվի բյուջեի համարվում արտոնտեսելն է, թե այլ հիմնավորումներ ունես կան։ Եվ նշեցիք, որ հանրային քննարկում է սկսվել, կուզենայի իմանալ ինչպիսի արձագանքներ կան։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես ուղղակի իհարկե Իդրաֆտում դրված է որոշման նախագիծը, բայց կարող եմ ընթերցել կազմակերպության գործարանը իրականացնել նախարարության վարչակազմի միջոցով և տնտեսել պետական բյուջեից տրամադրվող գումարը։ Սա է նշված որպես հիմնավորումը։ Երկրորդ հարցի հետ կապված սպորտի վիտասարության հարցերի նախարարի տեղակալը Քրիստինե Ասատրյանը ամսի 12-ին արձագանքելով հանրային մտահոգություններին, որոնք եղան մեր արձագանքներից հետո որոշման նախագծին, պլանավորում է իրականացնել հանրային քննարկում հենց այս հարցերի շուրջ, դրա համար կուզեմ իսկապես դա լինի մասնակցային, այսինքն ոլորտի ներկայացնեն, ապահովեն մասնակցությունը իրենց այնտեղ եւ կիսեն այո այդ մտքերը, որ այսօր նաեւ կամ գան եւ հաստատեն, որ իսկապես էս պետք չի, եկեք ողջեն։ Ինչպես ձեզ գտնեն, դուք որտեղ եք գործում կամ ունեք ձեր կայքը, կարող եք ձեր կայքի հասցեն ասել։ Մեր կայքը www.ystatis.am։ Եվ մի հարց, եթե ձեզ լուծարել են կամ դուք լուծարման եզրին եք, այդ ամբողջ թիմը, որ աշխատում էր այդ ռազմավարության մշակման, ծրագրի կամ քաղաքականության մշակման, ծրվելու է այդ թիմը։ Ամենացավալին այո, դա է, ընդ որում կուզեմ ընդգծեմ, երբ որ ինստիտուտը որպես բաժին պետք է ստեղծվեր, մրցույթային կարգով ընդրված մասնագետներ են իրենք, որոնք համապատասխանում են իրենց աշխատանքային նկարագրերին։ Եվ 5 ընտրված անձնակազմից 4-ը 5 տարի շարունակ աշխատում են, որոնց մեկն է բացակայում, այլ անձնական պատճառներով երկրից ուղղակի գնացել այլ երկիր շարունակելու ապրել։ Այսինքն այդ մարդիկ նվիրված են ոլորտին, դա եւս ինդիկատորը, ինչպես կարող եք ասել, որ որտեղ մեր աշխատավարձերը միջինից ցածր աշխատավարձներ են, դա եւս կուզեմ ընդգծենք, որ ակնկալիքները պետական ոլորտից չի եղել ֆինանսական բացարձակ, ինձ որպես հետազոտող ոլորտ մերել է այս հաստիքին եւ այս ինստիտուտ մերել է իսկապես որպես սոցիոլոգ հետաքրքրվածությունը ոլորտի հանդեպ, ու իսկապես միջև հիմա դեռևս կախված է, բայց որևէ մեկը դիմում չի գրել հեռանալու։ Դուք փորձել եք այսպես բանակցել կամ զրուցել պարզապես նախարարության ներկայացուցիչների կամ հենց նախարարի հետ։ Ես կողմնակից եմ, երբ որ ում որ հում ենք տալ իրենք ներկալինեն, այո, զրույց եղել է, բայց զրույցի բովանդակը ոչ է գաղտնի է, այլ չի ուզի լուսաբանել, որովհետև նրանք ներկա չեն։ Ուղղակի կուզեմ ասել, այո, զրույց եղել է եւ որոշ սցենարներ իրենք նախանշել են եւ մեր կողմից մտահոգություններ ենք հայտնել այս սցենարների եւ այս հիմնավորման անապատասխան։ Այսինքն սցենարները շարունակում են մնալ, մտահոգությունները չեն փարատել ձեր մտահոգությունները, այո։ Կայլի հարց լրագրողների կողմից, երևի թե ոչ, եւ այսպես ամփոփելով ասուլիսը, ես ասուլիսը բացելուց ասեցի, որ ահազանգ կա։ Արեգը ասեց, ահազանգ չի, մտահոգություն է։ Եվ հիմա եկեք ձևակերպենք այնուամենայնիվ որպես ամփոփում։ Ինչ ահազանգ կա, եթե ահազանգ է, ինչ մտահոգություն կա, եթե դա մտահոգություն է։ Այսպես ամփոփիչ, այսպես մտահոգությունը ձևակերպեք ձեր։ Արեք, համեցեք։ Կոնկրետ, եթե որևէ ինստիտուցիոնալ բարեփոխումների կամ փոխակերպումների process պետք է գնա, դա պետք է հիմնվի նախորդի արդյունավետության վերլուծության հիման վրա, բացի վերհաման եւ ալտերնատիվ հնարավոր սենարների ձևավորման վրա։ 1. Այդ process-ը ես չեմ տեսնում, այստեղ տեսնում եմ ինչ-որ անիմաստ հիմնավորում որպես այդպեսին, այդ մեկը։ Երկրորդը, այդ պրոցեսը երբևէ որևէ պետական կառույցի պատեի շրջանակներում պետք է չարվի, որ մեզ փաստի առաջ կանգնեցնեն։ Դա պետք է լինի մասնակցային,
դաշտում հսկայական էքսպերտիզա կա, այն էքսպերտիզան, որ կա հիմա երիտասարդական հասարակական կազմակերպության դաշտում ու նախարարությունում, սարեր ձորերը, համապատասխանաբար տրամաբանական էլ ապրանցիպը, որ ասենք այն մարդիկ, ովքեր էքսպերտիզա ունես դաշտում, շատ ավելի շատ կան հենց նույն նախարարության աշխատակիցներ, պետք է այս պրոցեսի մասնակից դառնա, մանավանդ որ վերջիվերջո նախարարության քաղաքականություն չի սա, հա, սա իմ պետական ծառայողների կողմից իրականացված, իմ պատվերով ձևավորված գործառույթն, հա, ու ես որպես այդ դաշտի էքսպերտիզա ունեցող մարդ, ես պետք է հնարավորություն ունեմ դրա վերաձևակերպման մասնակցել, այսինքն այդ երկուսն է, մեկը պրոցեսը վարել որևէ տրամաբանական թափանցիկ պրոցեսի հիման վրա, երկրորդ եթե կա որևէ վերափոխման և ալտերնատիվ սենարների տարբերակներ, ապա դրանք պետք է հստակ դրվեն հանրային քննարկման և այդ քննարկման արդյունքում ձևավորվեն այն սենարները, որոնք որ ամենաարդյունավետ են։ Բարի, Մարինա, դուք որպես լուծում ինչ եք առաջարկում այս սցենարը, որը Արեգը ներկայացրեց, թե հավելյալ ինչ-որ լուծում եք տեսնում։ Շատ ուղղակի միանգամից շարունակելով միտքը, այդ սցենարները պետք է զուգահեռ դրվեն հանրային քննարկման այդ լուծարման նախագծի հետ, այսինքն որոշումները երկուսը պետք է լինեն, լուծարում ենք այս կառույցը, ստեղծում ենք սա, այսինքն այդ զուգահեռականությունը հենց այսօր պետք է լինի։ Մեր սցենարները երկուսն են, որը հենց տեղադրված է որպես քաղաքականության դիրքորոշում մեր կայքում, ու մշակելով ուսումնասիրելով նաև միջազգային փորձը և այն ինչ որ արդեն ստեղծվել է, տեղակայել ինստիտուտը մեկ այլ հետազոտական կամ գիտական կառույցի, որ նաև բարձրագույն ուսումնական հաստատության կազմում, որի միջազգային փորձը ևս կա, ու ես գիտեմ նախնական քննարկումներում ևս որպես հնարավոր տարբերակ 13 թվականի եղել է որևէ համալսարանում ունենալ գիտահետազոտական կենտրոն, այժմ նման սցենարով գործող մեր երկրում բազմաթիվ կառույցներ կան, Երևանի պետական համալսարանում, ամերիկյան համալսարանում, ես երկու տարբեր կառույցներ նշեցի, պիտի հասկանանք այդ սցենարները կիրառել ինչպես միջազգային կազմակերպություն կամ միջազգային համալսարան, այնպես էլ պետական համալսարանում։ Երկրորդ տարբերակը տեսնում ենք առանձին հիմնադրամի ստեղծում, ընդ որում այդ հիմնադրամը կարող ենք մենք ստեղծել կամ հասարակական կազմակերպությունը ստեղծել այժմ էլ, որևէ խոչընդոտ չենք տեսնում, բայց դա ևս պետք է լինի մասնակցային որոշում, ինչպես Արեգը նշեց, ու պետք է լինի կամք և դրսևորում ոչ միայն մեր թիմին, որտեղ մենք այդ պատրաստականությունը ունենք, ու հավատացեք, հասարակական կազմակերպություն ստեղծելը ընդհացակարգային առումով բարդ պրոցես չէ, բայց մենք պետք է հասկանանք, կա դրա կարիքը ստեղծելու, և մենք ունենալու ենք այդ մանդատը իրականացնելու, որտեղ եթե մենք դառնալու ենք ուղղակի հասարակական կազմակերպություն, մենք ինքներս հակասելու ենք մեր նախորդ 5 տարիների աշխատանքին, որ ու նաև հակասելու ենք այս մոտեցմանը, որտեղ եթե ստեղծենք հասարակական կազմակերպություն, մենք անցնելու ենք ինքնաֆինանսավորման, մենք պետք է հասկանանք ունենալու ենք կայուն ֆինանսավորում պետությունից, թե պետք է անցնենք ֆոնդհայթայթման, որը ևս ռիսկային է անկախ հետազոտություններ իրականացնելու տեսանկյունից, որտեղ ցանկացած դոնոր, լավ և վատ իմաստով դա այլ հարց է, ունի իր օրակարգը, և թինք թանկերը կոնկրետ հետազոտական կենտրոններին տանել դեպի դրամաշնորային ֆինանսավորման ստրատեգիայով կամ մոտեցմամբ, դա ևս մեր համար մտահոգությունների տեղեկ են տալիս, մենք հարգում ենք բոլոր այն կառույցներին, որոնք անում են լուրջ աշխատանք հետազոտական դրամաշնորների միջոցով, մենք ինքներս օգտվում ենք, բայց մենք երիտասարդության ոլորտում պետական քաղաքականության մշակման աջակցելով կողմ ենք ունենալու այդ պետական մանդատը, որպես թեկուս հասարակական կազմակերպություն կամ հիմնադրամ, և մասնակցություն պետությանը այդ հիմնադրամի ստեղծման գործում։ Շնորհակալություն, եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, համեցեք, եթե ոչ… Չէ, այլ կմիանայեմ գործիքին, որ նախապես քննարկումների ճանապարհով այդ ամեն ինչ գնա, մասնակցային լինի, այսուհետ ևս բացառվեն տիպի որոշումները, որ ասենք փաստի առաջ կառնենք իդրաֆտում նախագծերի տեսքում մենակ դուք փաստի առաջ եք փաստորեն կանգնել, նախապատրաստված չեք եղել, դա ձեզ համար անսպասելի նորություն է, ինչ-որ եղել է, բայց փաստը որոշման նախաձող, այո, որը որ համարում եք ևս անթույլատրելի նման ձևով բռնել, ջնջել, թափել և մոռանալ։ Շնորհակալություն, որ այստեղ եք, որ մեզ հետ որոշեցիք, այո, կիսվել ձեր մտահոգություններով, ես կարծում եմ, այո, խնդիր կա, այո, իհարկե, երիտասարդությունը բազմաթիվ խնդիրներ ունի Հայաստանում, ես ճիշտ ասած հպանցիկ այսօրվա շրջանակներում ծանոթացանք ինչ եք դուք արել, բայց իսկապես անելիք շատ կա երիտասարդության ոլորտում, հույս ունենանք, որ մասնագետները չեն կորցվի,
Եվ պետությունը ձև կգտնի, ինչ-որ միջոց, ինչ-որ սցենար, ինչպես դուք ասում եք, կգտնի, որպեսի չկորցնի ձեր արած աշխատանքը և այդ աշխատանքը շարունակվի։ Սիլիգործ ընկերներ, ես շնորհակալ եմ, որ դուք մասնակցեցիք մեր ասուլիսին, ձեզ շնորհակալություն, ծտեսություն։